Վլադիմիրոս Քրիստիանիդիս, Քրիստինա Լաչանա, Կոստանտինոս Փոփուզիս, Ալեկոս Պապադուպոլուս, Մարիա Էլբրուս և Էլիաս Կասիդիս։ Նրանց է վիճակված ներկայացնել Հունաստանը Եվրատեսիլ 2016-ին։ Իրենց արգո կոչող խմբի երաժիշները ներկայանում են միմյանցից բոլորովին տարբերվող ոճերով, հենց դա էլ իրենց յուրահատկությունն են համարում։ Կարծում եմ, որ Utopian Land երգն իր ոճային բազմազանության շնորհիվ է անցել ընտրության դժվարին փուլը։ Եվրոպացիների ականջը շոյում է հունական աշխույժ երաժշտությունը։ Այս երկրի եվրատեսիլյան պատմությունը կարելի է երկու մասի բաժանել՝ մինչև 2000-ականներ և 2000-ականներից հետո։ Համաեվրոպական մրցույթին մասնակցում են 1974 թվականից, բայց առաջին փուլում ոչ միայն հաջողություններ չեն գրանցել, այլև 1982 թվականին սկանդալով դուրս են եկել մրցույթից։ Բանն այն է, որ Թեմիս Ադամանտիդիսը որոշել էր ներկայանալ Սարանտեպենտե Կոպելիես երգով, որը հունական ժողովրդական հայտնի գործ է։ Ըստ մրցույթի կանոնների երգը պետք է նախկինում հնչած չլինի։ Եվրոպական հեռարձակողները ներեցին հույներին, բայց մինչև 2000-ականները նրանց արտիստները ցածր բալեր էին հավաքում։ 2001 թվականին անտիկ կոչվող զույգը երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց։ Երկու 2005 թվականին նույն խմբի անդամներից Ելենա Պապարիզուն կարողացավ համոզել, որ ինքը համար առաջինն է։ Նրա My Number One երգը հաղթող ճանաչվեց ու միանգամից հայտնվեց համաշխարհային հին չրթերների առաջին հորիզոնականներում։ Երկուազարականներին Եվրատեսիլյան Հունաստանը աշխարհին տվեց այնպիսի կատարողներ ու հիթեր, ինչպիսիք են Սատիս Ռովասի Shake Hit-ը, Աննա Վիսի Everything-ը, Կալոմիրայի Secret Combination-ը։ Ξημερών, τα κύπου, κι εκεί που πάμε ξημερών.